կարելի է իրենց նշենք, այնքան պտտել, ինչքան որ հնարավոր անկյունից տեսնել։ Կոմիտասի Շողեր ջանը, Չինարեսն ու Լորիկ ջանը մրգերի կատարմամբ երաժշտություն, բնաշխար հայկական մրգի համն ու նոր հայկական տեխնոլոգիաները միավորել, լցրել են բանկաների մեջ։ Իսկ երգող քաղցրեղենի համար պետք է ներբեռնել իրականությունը լրացնող հայկական Առլուպա հավելվածը, ծրագիրը կճանաչի մրգերն ու կտանի Կոմիտասի երգացանք։ Ամեն մրգի հետ նաև Կոմիտասի նոր ստեղծագործությունն է ցույց տալու համար, թե ինչ կա պիտակի ձայն կողմ։ Փորձել ենք մաքսիմալ կենդանի շունչը ապահովենք, այն մարդը, որ երբեք չի եղել Հայաստանում, գոնը հետաքրքրությունն ունի, թե ինչ կողմից երկի է։ Պատմագիտությունից ընդարձունաբերություն գնալը Նիկոլի համար սկզբում դժվար էր, բայց ընկերների հետ թիմ հավաքեց ու համավարակի օրերին մտածեց. Զբոսաշրջիկ Հայաստան չի գա, Հայաստանը մրգերի աշխարհ դիրքավորելով դրսի շուկային կզարմացնեն ու նոր տեխնոլոգիաներով նաև հուշանվեր կառաջարկեն։ Կզգան անուշահամությունը, ես վստահ եմ, որ որոշումը արդեն կայացված է, որ վերջում գնենք Հայաստան։ Շուկայում պատրաստված է Հայաստանում պիտակով արտադրանքը գերակշռող դարձնելու համար, առաջինը մարդկանց հետաքրքրեցին Սյունիքի իշխանասարից եկած մեղրով, արդեն 1.5 տարի է։ Եղել են հիասթափություններ, դժվարություններ։ Ինչքան մթերք եք փչացրել։ Հա, մենք շատ տանջվեցինք փայտի, ուրեմն տուփը մեղրի համար ստեղծելու, որտեղ ոչ ստանդարտ էր լուծում պահանջում, և Հայաստանում ովքեր որ փայտա մշակման հետ գործ ունեին, իրանց համար սա խնդիր էր։ Քիչ շաքարով ու նոր բաղադրատոմսերով մուրաբաների ու ջեմերի մոտ 10 տեսակով շուկա մտան համավարակի օրերին, վիրուսից չվախեցան ու մտածեցին. Հիմա մարդկանց կհետաքրքրի իմունիտետն ուժեղացնող արտադրանքը։ Մեր երկրի մրգերը շատ համեղ են, բայց պետք է շատ գրագետ ներկայացնես, որպեսզի ոչ միայն տեղական շուկան, մենք համաշխարհային շուկան ենք նայում մեր շուկան, որպեսզի հանրահայտ կամ հարյուրավոր տարիների արդեն պատմություն ունեցող բիզնեսների հետ դու կարողանաս գոնե նույն հարթության վրա սպառողի աչքին մրցես։ Չրերի տեսականին ստեղծելիս էլ սննդաբանների հետ են բաղադրությունը կազմել, այսպես ջեմ մուրաբան աշտարակում չրերը արմավիրում, մեղրը Սյունիքում արտադրելով մարզերում ու Երևանում մոտ 50 հոգու համար աշխատատեղ են ստեղծել։ Արտադրանքն էլ հարևան Վրաստանից մինչև Միացյալ Նահանգներ հասցրել։ Հիմա նաև մտածում են բոլոր բանկաների վրա պիտակ ավելացնել, որ դրսում իմանան, պատրաստված է Հայաստանում ու հայկական երաժշտությամբ։ Լիլիթ Հարությունյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։